Հանուն արդարության ա, որ պետք է դավաճանը պատժվի։ Մենք ասել ենք, ոչ պաշտոն ենք ուզում, ոչ գումար ենք ուզում։ Ով էլ լինի իշխանություն, մենք էլի մեր դիմումով գալու ենք դատախազություն ու պահանջենք մեղավորների պատիժը։ Այո, միանշանակ։ Ինքը եւ նրանք, ովքեր իր հետ միասին մեղավոր են այս ամեն ինչի։ Իսկ ինչ վերաբերվում է ընտրություններին, մենք մշտապես կանգնած ենք եղել իրական ընդդիմության կողքը։ Ափսոս, արթուն ծնողները քիչ են, թե չէ մենք ինքներս կմասնակցեինք ընտրություններին։ Ափսոս։ Էլ ինչ ասեմ, ասեք, հարց տվեք, ասեմ։ Երբ սպառնում են պատերազմով, երբ ասում են, որ հիմա խաղաղություն է, չեք տեսնում, խաղաղություն են բերել եւ այլն, բայց մոռանում են, թե այդ արհավիրքը ում ժամանակահատվածում, հա, եղավ եւ այդ հազարավոր զոհերը։ Ով ա մոռանում, մենք չենք մոռանում, որ 4 պատերազմով ենք անցել այս 8 տարիների ընթացքում, ու այդ պատերազմով սպառնում ա, դրա տակ, այսինքն ես տեսնում եմ, այս, եթե ես ընտրվեմ, պատերազմ չի լինի, Հայաստանի դռները կբացեմ ձեր առաջ, իսկ եթե ես չընտրվեմ, ջարդելով վերցրեք։ Ժողովրդին վախացնում է սպառնալիքով։ Այսինքն ստացվում է, Ալիևը, այս ամբողջ քաղաքական գործընթացները, չէ, այսինքն եթե նույնիսկ, չէ, ես նկատի ունեմ, ստացվում է, եթե նույնիսկ ժողովուրդը այդ խաղաղության ետևից թվացյալ գնա, ստացվում է, որ այստեղ որոշումները կայացնում է Ալիևը, հա, այդ Այո, միանշանակ, դրանում կասկած կա։ Մինչև օրս քայլերը դա են։ Հանկարծ պատերազմ չսկսի, էլի սա։ Այո, այո, միանշանակ։ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ ա նշանակում մենք սատարում ենք Նիկոլ Փաշինյանին, Ալիևը չէր ասե։ Էրդողանը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Արցախը երբևիցե չի եղել Հայաստանի կազմում կամ Արցախը միշտ եղել է Ադրբեջանի կազմում։ Այն ծնող, դուք, լինելով այն ծնողներից մեկը, ում որդիները զոհվել են Արցախում, ինչ կասեք այս մասին եւ օկուպանտ էին արդյոք այն մարդիկ, ովքեր գտնվում էին Արցախի տարածքում, երբ որ նշում է, որ Արցախը միշտ էլ եղել է Ադրբեջանի կազմում, ուղղակի մեզնից թաքցրել են։ Նիկոլ Փաշինյանը այնքան լպրծուն է, որ ինքն էր ասում Արցախը Հայաստան է։ Այսինքն, այս երեխեքը զորակոչվել են իրա օրոք, չէ՞։ Իրա օրոք են զորակոչվել։ Ինքն է այս երեխեքին օկուպացիայի ենթարկել։